ես արդեն ասացի, որ ազգային ճակատի շուրջ համախմբված եք դուք բոլորը, որովհետև սա ազգն է, իսկ եթե կոնկրետ մարդիկ, այդ հենասյունները, անհատները, որոնք իրենց կյանքով ապացուցել են, որ իրենք ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, մարդիկ, ովքեր սիրում են իրենց հողն ու ջուրը, մարդիկ, ովքեր սիրում են իրապես իրենց ազգը, ու չեն պատրաստվում, ինչ պատրվակով ուզում ալինի, թույլ տան, որ մենք կորցնենք մեր դեմքը, իսկ մեր դեմքը մեր ազգայինը, մեր պետությունը, մեր երկինը, ակնկալիքս ամեն վարկյան, ամեն ռոպե հիմա մեր շարքերը համալրվում են։ Դուք իրականում չեք պատկերացնում, ես ինքս չէի պատկերացնում, ինչքան մարդիկ են ցանկանում լինել կազմակերպության անդամ։ Ու դա է ինձ հիմա ուշ տալիս խոսելու։ Հակառակ դեպքում ոնց որ ասուլիսի սկզբում ես ասում եմ, ես մտածում եմ ինչի մասին պետք է խոսեմ։ Իսկ երբ որ տեսնում ես, որ դա մարդկանց պետք է, ու գալիս են, ու վստահում են, իսկ դա ամենակարևորն է։ Պետք է հավատաս, պետք է հավատաս, ու պետք է լինես պարզապես ազնիվ։ Մենք սուրբ չենք ոչ մեկ, բայց պետք է լինենք ազնիվ, ազնիվ մեր մղումների մեջ, ազնիվ մեր որոշումների մեջ, ազնիվ մեր պայքարի մեջ և մեկս մյուսից նկատմամբ։ Նորից եմ կրկնում, սուրբ չկա աշխարհում, բայց մենք մեկս մյուսից ուս տալու կարողացել ենք հաղթանակել, կարողացել ենք ազատագրել, ստեղծել են իրականությունը, որտեղ բոլորը ապրում ենք։ Հիմա նորից է ու կարծում եմ ես պայքարը կլինի վերջին հարվածը։ Պարոն Գևորգյան, արդեն իսկ գործող մի քանի նախաձեռնություններ կան, հա, որոնք հանդես են գալիս ազգայինի դիրքերից, հետարքի է ձեր կարծիքը, հա, ինչով չէին բավարարում այդ նախաձեռնությունները, կազմակերպությունները, որ դուք չմիացաք նրանց, այլ ստեղծեցիք ձերը, և երկրորդ հարց, արդյոք տեսնում եք հնարավորություն համագործակցության այդ նախաձեռնությունների, կազմակերպությունների հետ, և ի վերջո ձեզ կտեսնենք տարբեր հանրահավաքներին, թեկուզ միանալով կամ առանձին որպես նախաձեռնություն հանդես գալու առումով։ Գիտեք, նույն մի քանի օր առաջ կար հանրահավաք Ատենադարանի մոտ կազմակերպված մեր ընկերների կողմից, այլ մարդկանց կողմից, մարդիկ, ովքեր մտածում են երկրի անվտանգության ու ընդհանրապես երկրի մասին, մարդիկ, որոնք այնտեղ հավաքվել էին այդ հարթակում Ատենադարանի, որոնք նույնպես մտածում են, մենք էլ գնացինք։ Այսօր մենք ունենք արդեն կոնկրետ հաստատուկ հաստատվեր ուշագրերի ստորագրման մի քանի տարբեր կազմակերպությունների հետ, ու այդ կազմակերպությունները շատ անում։ Մեր խնդիրը միանալու կամ չմիանալու չէ, մենք բոլորս միասնական ենք ու իրարենք, բայց պայքարի մեթոդները տարբեր են։ Բացի խոսքից գործով ապեն այդ, բայց նույն ժամանակ կարողանալով գիտակցել պայքարի կարևորությունը, տեր կանգնել պայքարի։ Իհարկե մենք պատրաստենք բոլորի հետ աշխատելու ու աշխատել ենք ու աշխատում ենք։ Մենք իրականում հիմա առանձին մոլորակ չենք, մենք եկել ենք ձեզ ասելու, որ մենք ձեզանից մեկն ենք, ու են բոլոր կազմակերպություններից, ովքեր այսօր կան, իրենցից մեկն ենք ևս, և իրենք մեզանից մեկն են, և յուրաքանչյուր կազմակերպության, քաղաքական կուսակցության, հասարակական կազմակերպության, անհատ,
ով ուզմա լինի, ինքը կարող է այս կազմակերպության մեջ լինել և իր գործոնով, իր լինելով մեծ աջակցություն ցուցաբերել, մեծ աշխատանք իրականացնել ընդհանուր գաղափարը, ու արդեն կան այդ մարդիկ կան ու համալրվում են, լսում եմ ձեզ։ Գիտեք, ես իմ քայլերի մասին խոսել եմ արդեն 30 տարի առաջ, քայլել եմ, ավել եմ, խոսել չեմ պատրաստվում, խոսում ենք 2 տարի, խոսում ենք, գործում ենք, փորձում ենք արթնացնել, փորձում ենք մարդկանց աչքերը բացել, որ մեր պայքարը անհատների դեմ չի, այլ կոնկրետ ուժերի, ու դրսի ուժերի, որոնց մենք չենք ուզում տեսնել, բայց իրենք կան, ու պետք է դա գիտակցել, ու պետք է ունենալ այդ համարձակությունը դուրս գալ իրենց դեմ, ու թույլ չտալ, ու դա պետք է անենք մենք բոլորս, այստեղ բոլորդ, գտնվողներդ նույնպես։ Մեր բնականաբար ընթացի գործերի մասին դուք կարող եք ծանոթանալ և Facebook-յան մեր էջից, և պաշտոնական շուտով հրապարակող էջերից, որովհետև մեր կառույցում կոնկրետ հավաքված են և մասնագետներ, համախմբված են մասնագետներ, ովքեր կոնկրետ իրենց ոլորտների պատասխանատու մարդիկ են։ Եվ ոլորտ առ ոլորտ նույնպես մենք բարձրաձայնելու ենք մեր կողմից նկատելի խնդիրները, բայց և այնպես դա չի միայն պայքարը, պայքարը միասնականության մեջ էր, մեր կոչը հանումը, որ մենք միասին լինենք, այսօր բանից կսած, մենք երկար ժամանակ չունենք ժողովուրդ, հիշեք, երկար ես պայքարը չի շարունակվում, մինչև արթնանաք, մինչև խելքի գաք, մինչև հասկանաք, որ ոչնչանում ենք, արդեն ոչնչացած կլինենք, դրա համար հիմա է պետք, ու ժամանակ չունենք, հասկացեք, ժամանակ չկա։ Եթե դուք իրոք սիրում եք ձեր հողն ու ջուրը, սիրում եք ինքները ձեզ ու մտահոգ եք ձեր մասին, դուրս եք պայքարի։ Պայքարի հանուն Հայաստանի Հանրապետության անկախ պետականության, հանուն մեր ազգային ինքնության։ Իդեք, երբ որ մենք կլինենք բոլորս մի բրունցք, իսկ այդ նախադրյալները ամբողջը կա, թշնամին փախնել էր, ներսից էլ է փախնել, ու կտեսնեք ինչքան հեշտ է արդեն շնչում, նույնիսկ առանց մասկի։ Երկրորդին խոսքից գործի անցնելու պայքարի մասին կարևորեցիք, այ առաջիկայում կոնկրետ կազմակերպությունը, գործնականում պայքարի ինչ մեթոդներ է իրարել, լինելու են արդյոք հանրահավաքների, երթե նախատեսում եք առաջիկայում կոնկրետ կազմակերպությունը, ինչ են չոր քաղաքական միավորների, ուսակցությունների միանալու առումով թե։ Ես հասկացար արդյոք, ոչ մի բան չի բացառում, ես ուզում եմ բոլորը լավ հասկանաք ժողովուրդ, մենք դուրս ենք եկել պատերազմ, մենք ասելով մենք բոլորս, ամբողջ հայ ազգը, մենք պատերազմի մեջ ենք ժողովուրդ, մենք հիմա պատերազմի մեջ ենք, ու եթե նույնիսկ դուք դա չեք գիտակցում, հավատացած եղեք, որ տենց է։ 90-ականներին, 90-թվին, 89-ը, 90-թվին մեզ ասում էին տերորիստներ, 94-թվին մեզ ասեցին հերոս, իսկ հիմա նորից են մոռացության տալիս։ Չեք տեսնում, որ մի քիչ նման ձեռագրերը ժողովուրդ։ Չեք տեսնում, որ նման մոտեցումները։ Իսկ եթե դու պատերազմի ես դուրս եկել, պատերազմ ունի մի օրենք, հաղթել։
իհարկե արժանապատիվ հաղթանակ։ Դա մեր ազգային տեսակն է։ Մենք դուրս ենք եկել պատերազմի հաղթելու, ու ոչ թե մեր ներսի անհատներին, անկախ իրենց ով լինելուց, որտեղ հավատացած եք ներսը մենք չունենք թշնամիներ մեզ համար, մերոնցից թշնամի չունենք։ Թշնամին այդ մարդկանցով կարողանում է կառավարի, ղեկավարի, առաջնորդի, ուղորդի, թշնամին դրսից է, որը և ներթափանցել է մեր ներսը, նորից են կրկնում։ Պատերազմը ունի իր օրենքը, հաղթել, ու անկախ նրանից, ինչ ճանապարհով պետք լինի դուրս գալու դրվելու, մենք դուրս ենք գալու։ Պարոն Գևորգյան, ևս հարց ազգային ճակատամարտության ստեղծման, ինչպես են արձագանքել ձեր զինվորությունները և ազատամարտիկների այսպիսի շրջանակը, արդյոք ներգրավված կլինի այս նախաձեռնության, ինչպես են։ Գիտեք, բոլոր ազատամարտիկ ընկերները, բոլոր գաղափարակից ընկերները, բոլորը նույն խնդիրն են բարձրացնում, ու ես նորից եմ կրկնում, այդ 0.4%-ն ենք մենք եղել, ու ես իրենցից մեկն եմ, այդ ներկայացուցիչն եմ, ով որ ստեղ նստած եմ, ու ես ներկայացնում եմ և իմ ընկերներին մարտական, և իմ խրամատային ընկերներին, և իմ զինակից ընկերներին, և իմ հրամանատարներին, և ձեզ, բոլորին, որովհետև հիմա միայն դուք չեք լսելու մեզ, ու դուք չեք լսում միայն։ Հավատացած եք ձեզանից լավ մեզ ճանաչում են դրսի ուժերը, ու շատ լավ գիտեն մենք ով ենք, ու իրենք էլ են լսում, որ մենք եկանք, մենք եկանք, ուզում եք գայնք, ուզում եք տեսնենք մենք կանք, ամենք կանք, ու մենք եկել ենք, ու դուք չեք կարող ոչ մեկը ոչնչացնեք իմ երկիրը, իմ հողը, դուք չեք կարող ոչնչացնեք մեր ազգային ինքնությունը, դուք չեք կարող պղծեք իմ եկեղեցին, դուք չեք կարող պղծեք մեր սերունդներին, դուք չեք կարող խեղաթուրեք մեր տեսակը, մեր մարտական ոգին, մեր միասնականությունը, չեք կարող, ու մենք եկել ենք, ոնց որ այն ժամանակ չկարողացաք, հենց էլ հիմա չեք կարող։ Մենք շատ երկար էինք համբերում, համբերեցինք, փորձեցինք հնարավորին ճանապարհներով ցույց տալ, որ պետք չի կարելի, չեք կարող։ Բայց եթե դուք դուրս եք եկել պատերազմի, մենք ընդունում ենք այդ պատերազմի ձեր ձեռնոցը մտած, ու մենք խնդիր չունենք, մենք բոլորս, մենք ասելով, ես խոսում եմ բոլորի տանունից, ու վստահ եմ բոլորը ստեղ նստած ինձ հետ ամտը, տեսնում եմ և աչքերից, և գլխից, և շարժումներից, շնորհակալ եմ։ Պարոն Գևորգյան, բղծողները, այլասերողները, խեղաթյուրողները ի վերջո կոնկրետ անուններ ունեն, հա, թե պաշտոնյաններ, թե հասարակական կազմակերպություններ, կոնկրետ հրաժարականներ պահանջելու եք, թե ոչ։ Հրան ջան, բոլոր մեր նախաձեռնությունների մասին կտեսնեք մեր հրապարակումներում և մեր կարգերում։ Իսկ ինչ վերաբերում է հրաժարականներից, եթե մարդիկ մտածում են, որ կարելի է հասնել այս ամենի փոփոխություններին առանց քաղաքական պայքարի և առանց կոնկրետ ձուկը գողից բռնելու ճանապարհներից, առանց դրանց հնարավոր չէ։ Մարդիկ, ովքեր մի խոսքով պատրաստ չեն ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, ուրեմն պետք է գնան։ Մարդիկ, ովքեր պատրաստ չեն կործանումից հետ կանգնելու,
ու միայն ու միայն պատրաստ են շարունակելու պատվերներ կատարել ու դեռ փորձում են համալրվել, իրենք տեղ չունեն Հայաստանի Հանրապետությունում, առավել ևս իշխանությունում, պետական ուղակներում, իրավունք չունեն մեր երկիրը և մեր ազգը հարատևը, ու հարատևության թելը, ավերժության թելը մեր երկրի ու պետականության, մեր ազգի ոչ մեկ չի կարող կտրել, ու ես դա ձեզ խոստանում եմ, ոչ մեկ չի կարող կտրել, շնորհակալ եմ։